Hanun hor yev ortvo yev hokvuin serpo amen. Tangakin yeghpayrner yev kuyrer. Aisor im hor hartazutyan nyuta pidi tartsnem diroch hampartsman dona. Kidek hampartsman tervaka hishvadze margosi avedaranin 16-րդ գլխուն 19 եւ 20 համարներուն մեջ հիշված են նաեւ կորցք արաքելոց քրքին առաջին գլխուն 9-11 համարներուն մեջ եւ վերջապես հիշված է Ղուգասու ավետարանին 24-րդ գլխուն 50-53 համարներուն մեջ Ղուգաս ավետարանիչ ինք ամենեն ընդհարցակը գխոսի համպարցման դոնին մասին, հետաքրքրական մանրամասնություններ գներգայացնե։ Եվ հետևապար Ղուգասու հատվածը նկատի առնելով իմ խոր հրդածությունը գկատարեմ համպարցման դոնին վերաբերյալ։ Գկարտամ 24-րդ գլխուն 50-րդ համարը, ապա դարավ Սանոնգ մինչև Պետանյա, և ձերքերը վեր բարձրացնելով օրնեց Սանոնգ, Հիսուս ուրեմն աշակերտները առնելով Սանոնգ դարավ ուր Պետանյա, ոչ Երուսաղեմ, այլ Պետանյա, որ ցիտենյաց լերան վրա գտնվող քյուղ մներ։ Եվ հոն ցերկերը այսպես վեր բարձրացնելով Սանոնգ օրնեց։ Այս համարի մեջ հետաքրքրական երկու ճշմարտություններ կան, որոնք ուզեմ ձեր ուշադրության հանձնել։ Առաջին, Սանոնգ Պետանյա դարավ, ինչպես ասի, որ գտնվեր ցիտենյաց լերան վրա։ Եվ հոնգե Պետանյա քյուղեն համբարձավ երգինք, ոչ Երուսաղեմին։ Եվ հոնգե Պետանյա քյուղեն իր օրնությունը տվավ իր աշակերտներուն։ Պետանյա հողին վրա էր, որ ան իր ցերկերը բարձրացուց, և օրնեց իր աշակերտները։ Դուք շատ լավ գիտեք, որ Քրիստոսի ժամանակ և բնականորեն անգե առաջ հրյաներ գհավատային, որ Աստուծո օրնությունը ստանալու համար հրյա մարդ անհատը պետք էր Երուսաղեմ երթար։ Անոնք համոզված էին, որ Երուսաղեմին դուրս գարելի չէր Աստուծո օրնությունը ստանալ։ Բայց ահա Քրիստոս Պետանյա քյուղի հողին վրա գորնե իր աշակերտները, իր աստվածային օրնությունը գփոխանցի անոնց, սորվեցնելու համար անոնց և անոնց ընդմեջ են յուրաքանչյուր հավատացյալի, որ Աստուծո օրնությունը ստանալու համար գարիկը չունին Երուսաղեմ երթալու։ Այդ դպավորությունը, այդ համոզումը Քրիստոս ծևովմը իր աշակերտներուն մտքեն, գյանքեն, հոգիեն պետք է խլեր, պետք է դուրս չբռներ։ Անոնք այս հանգրվանին սկսյալ սորվեցան, որ Աստուծո օրնությունը ստանալու համար Երուսաղեմ երթալը ալ կարևոր չէր։ Անոնք սորվեցան, որ Աստված ամեն դեղ է, և հետևաբար իր օրնությունն ալ ամեն դեղ է։ Աստված ամենուրեք, ամեն դեղ ըլլալով գրնա բոլոր մարդիկը օրնել,
Հոն ուր գգանչվի, հոն իր օրնությունը գճամփե Աստված. Կարևոր գետմն էր ասգա սիրելիներ, ինչու համար, որովհետև Աստվածային օրնությունը հադուկ դեղիմը գաբված չէ. Աստվածային օրնությունը նյութական վայրիմը գաբված չէ. Ասգա գսեմ, որովհետև այսօր մենք ունինք շատ հայ երիտասարդներ, երիտասարդուհիներ, հայ անհատներ, որոնք գլկեն իրենց մայրենի եկեղեցին և անդամ գտարնան օդար ուղղություններու, հոսանքներու, շարժումներու, հավատալով, որ անոնք այդ դեղերը գրնան Աստուծո օրնությունը գտնել, անոնք գխորհին, թե իրենց մայրենի եկեղեցի են, եթե հերացան և օդար շարժումիմը, հոսանքիմը անդամ եղան, Աստված զիրեն ավելիով պիտի օրնե, հատկապես նյութապես. Ոչ սիրելիներ, ոչ ոք գրնա Աստուծո դունը լքել, հոսանքիմը, շարժումիմը անդամ դառնալ և Աստուծո օրնությունը ձեռք ցկել։ Մեր դեղը փոխելով մենք Աստուծո օրնությունը ձեռք չենք ցկել, այլ մեր սիրտը փոխելով, մեր հոգին փոխելով, մեր մտածելակերպը փոխելով, մեր կյանքի ընթացքը փոխելով, մեր հավատքի կյանքը փոխելով, մեր աղոտական կյանքը փոխելով, մեր նկարակիրը փոխելով, մարդոց հանդեպ մեր վերաբերմունքը փոխելով, Աստուծո օրնությունը գստանանք, այո, մեր կյանքը փոխելով, Աստուծո օրնությունը գստանանք և ոչ թե մեր եկեղեցին փոխելով։ Երկրորդ կարևոր ճշմարտությունը նույն այս համարին կապված հետևյալն է. Ղուկաս գսե, թե Քրիստոս իր ձեռքերը վեր բարձրացնելով օրհնեց աշակերտները. Պատկերացուցեք, բամա Քրիստոս այդպես ըրավ և օրհնեց իր աշակերտները. Երբ Քրիստոս այդպես ըրավ, կնշանակե, որ ան իր վերքերը ցույց տվավ իր աշակերտներուն, իր վերքերը բարձեց անոնց աչքերուն թիմաց, որպեսի անոնք հիշեին իր սերը, որ ինք ուներ անոնց և բոլորին նկատմամբ։ Ձևով մը Հիսուս իր վերքերով խորքին մեջ օրհնեց իր աշակերտները, այո, իր ձեռքերը բարձրացնելով, վիրավոր ձեռքերը, խոցոտված ձեռքերը, ձագված ձեռքերը և իր աշակերտները օրհնելով, խորքին մեջ իր վերքերով, իր ցավերով, իր արյունով Քրիստոս օրհնեց իր աշակերտները։ Ինչ գսե Եսայ մարգարեն իր 53-րդ գլխուն 5-րդ համարին մեջ, գսե, որ մենք դիրոջ վերքերով բժշկվեցանք։ Այո, տանգակին հավատացյալ եղբայրներ, քույրեր, մենք դիրոջ վերքերով բժշկվեցանք։ Դիրոջ փշեբսագով հերացվեցավ մեզ մե սուքի փշեբսագը։ Դիրոջ ըստացած պրնցկահարումներով մենք ազատեցանք չար ոգիներուն պրնցկահարումներեն։ Դիրոջ ըստացած խարազանահարումներով մենք ազատագրվեցանք չարին խարազանահարումներեն։
Դիրոջ ըստացած գողի խոցով մենք ազատեցանք մեղքի խոցերեն, այո մենք դիրոջ վերքերով բժշկվեցանք, մեզ մե որուն սիրտը չէ ցավցված, եւ ուստի գարիկը չունի դիրոջ վերքերով փուժվելու, մեզ մե որուն հոգին չէ դրտմեցված, եւ ուստի գարիկը չունի համբարձյալ դեր Հիսուս Քրիստոսի վերքերով փուժվելու, մեզ մե որուն միտքը խրովությամբ չէ վիրավորված եւ գարիկը չունի համբարձյալ փրկչին վերքերով փուժում ստանալու։ Գշարունագեմ սիրելիներ, 51-րդ համարը գսե, եւ մինչ գորներ բաժնվեցավ անոնցմե, թեպի երգինգ բարձրանալով, մինչ գորներ բաժնվեցավ անոնցմե, դերը իր բաժանումի բահուն իր օրնությունը թողուց իր աշակերտներուն, գտեսնեք, իր բաժանումի բահուն իր օրնությունը թողուց իր աշակերտներուն, մտածենք մեր անձերուն մասին, մենք երբ այս աշխարհեն բաժնվինք, ինչ պիտի թողունք մեր զավակներուն, ինչ պիտի թողունք մեր եղբայրներուն, մեր քույրերուն, մեր նմաններուն, մեր ազգի զավակներուն, Քրիստոսին նման արդյոք պիտի գարենանք մեր օրնությունը թողուլ, մեր կյանքի լավ օրինակը թողուլ, մեր անվան քեղեցիկ հիշադակը թողուլ, եւ այդպես բաժնվիլ այս աշխարհեն երթալու համար թեպի ստեղծիչ աշխարհին, թե ընդհակառակը կյանքի վատ օրինակ թողելով մենք պիտի բաժնվինք այս աշխարհեն։ Գշարունակեմ սիրելիներ, եւ կգարտամ 52-րդ համարը, անոնք երկրպագեցին Հիսուսի եւ մեծ ուրախությամբ վերադարձան Երուսաղեմ։ Անոնք երկրպագեցին Հիսուսի, անոնք, այսինքն աշակերտները, երկրպագեցին Հիսուսի, երբ երկրպագեցին Հիսուսի օրնությունը ստանալե յետք, դերը զանոնք օրնեց եւ անոնք երկրպագեցին դերը, քեղեցիկ է, չէ՞, դերը զանոնք օրնեց եւ անոնք երկրպագեցին դերը, անոնք, որոնք գորնվին դիրոջ գողմե, գերգրբակեն դերը, անոնք, որոնք դեր Հիսուս Քրիստոսի օրնությունը գստանան, հստակ պետք է լա, անոնք պետք է երկրպագություն մատուցեն դիրոջ, դիրոջ ցերքով օրնված սիրտը չի գրնար երկրպագություն չմատուցել Քրիստոսի, թուն օրնված ես դիրոջ ցերքով, եւ եթե օրնված ես, արդյոք ամենօրյա թրությամբ դիրոջ երկրպագություն գմատուցես, անոնք երկրպագեցին Հիսուսի եւ մեծ ուրախությամբ վերադարձան Երուսաղեմ, մեծ ուրախությամբ, ոչ թե սովորական ուրախությամբ, ոչ թե անցողական ուրախությամբ, գեղց ուրախությամբ, այլ
մեծ ուրախությամբ հալելույա անոնք որոնք գորնվին քրիստոսի գողմե ուրախությունը գլեցնե զիրենք աշակերտները օրնվեցան դեր հիսուսի գողմե եւ սկսան երկրբակել հիսուսի եւ ադիգա գատարել մեծ ուրախությամբ այո սիրելիներ մենք եւս եթե օրնվին դիրոջ գողմե ոչ միայն երկրբակենք հիսուսի այլ նաև այդ երկրբակության մեջ ուրախություն գտնենք ուրախությամ երկրբակենք ուրախությամ գբաշտենք ուրախությամ գփարապանենք ուրախությամ գերկենք աստծո քառնուգին համար այո մեր օրնապանության մեջ մեր երկապանության մեջ ուրախություն գլա եթե աստծո քառնուգը մեզ օրնած է մեծ ուրախությամբ վերադարձան Երուսաղեմ եւ վերջին համարը ամեն օր դաջարի մեջ էին քովելով եւ օրնապանելով զասված ամեն օր ոչ թե օրմը այո օրմը ոչ շաբաթը այո շաբաթը ոչ այլ ամեն օր Իրենց հարաբերությունը դիրոջ հետ մնայուն էր, հարադևեր, ամենօրյա թրությամբ անոնք հաղորդակցության, հարաբերության, մդերմության գաբի մեջ էին, իրարու հետ եւ Քրիստոսի հետ, գլուխին հետ, որ զիրենք իբրև մարմին մեկ ամբողջություն դարձներ, ամեն օր դաջարի մեջ էին, Ոչ թե փողոցները, ոչ թե անապատները, աստծո դունն էին, դաջարի մեջ էին, օրնվել է յետք Քրիստոսի գողմե Երուսաղեմին թուրս, վերադարձան Երուսաղեմ, դաջար սկսան հաճախել ամենօրյա թրությամբ, գապվեցան դաջարին, գապվեցան եկեղեցին, անոնք որոնք գորնվին Քրիստոսի գողմե, գգապվին եկեղեցին, Այս բարակայիս իրենց մայրենի եկեղեցին, հայ արաքելական սուրբ եկեղեցին, եւ ոչ թե գլկեն եկեղեցին, ուրիշ դեղ գերտան, ուրիշ ուղություներու, ուրիշ հոսանքներու անդամ գտարնան, աստծո օրնությունը փնտրելու, գտնելու, ձեռք չկելու, ոչ, ընդհակառակը աստծո զավակը աստծո գողմի օրնվողը գգարչի գգապվի իր եկեղեցին գմդերմանա իր եկեղեցին գսիրե իր եկեղեցին գբաշտպանե իր եկեղեցին թեգուզ եկեղեցին դգարություններ ունենա մեզ մի ով դգարություններ չունի Խրիմյան հայրիկ ինչ գսե Խրիմյան հայրիկը գսե եթե մեկը ցերկը գոդրե գսողոցը փողոց գնե դե թե երիզով գպատե եւ զայն իր ուսեն վիզեն գգախե եւ իր վիրավոր ցերկը հետը գբդծնե այո եթե ցերկը վիրավորվի հետը գբդծնես վիզետ գգախես հետը գբդծնես կուգտե ընդանիկը տալ կուգտե եկեղեցին ալ կու մեծ ընդանիկը տե սիրելիս թեգուզ Խոցելի երեսներ ունենա մենք գաված պիտի մնանք անոր մեզ մի ով է այն անձը որ եթե իր ընտանիքը խոցելի երեսներ ունինա գլկե իր ընտանիքը ով է այն զավակը եթե իր մայրը խոցելի երեսներ ունինա գլկե իր մայրը ընդհակառակը դեր կգանքնին պաշտպան կգանքնին կփորձենք փալասան ըլլալ հայթայթել ամեն օր դաջարի մեջ էին Քովելով եւ օրնապանելով զասված Քովելով եւ օրնապանելով զասված օրնվեցան աստծո գողմե հիմա իրենց գարկին գորնեն զասված Գքովապանեն զասված աստծո գողմե օրնվող մարդը չի գրնար չորնել զասված Չի գրնար չքովապանել զասված եւ անոր մեծությունը, մեծափառությունը, վայելչությունը, քեղեցկությունը, փառքը, իմաստությունը դիրոջ
համբարձման դոնն է սիրելիներ։ Դագավին հարգավ կարելի է ընդարձակ խորհրդածություններ կատարել։ Այսպես օրինակ չեմ ուզեր երկարել, բայց պարզապես ասել, դերը երկինք համբարձավ, ցույց տալու համար, որ ինք աշխարհ չէր եկած հոս մնալու, հոս ապրելու։ Երկինք համբարձավ, ցույց տալու համար, որ ինք չէր եկած երկրի վրա երկրավոր թագավորությունը հաստատելու։ Երկինք համբարձավ բարձելու համար, թե մեր կյանքը այս աշխարհի մեջ ժամանակավոր է։ Երկրավոր կյանքին ժամանակավորությունը ցույց տալու համար։ Դագավին հիշենք, որ ան դարաբանքի փորձությանց, նեղությանց, խաչելությանց հանդիպել է յետք երկինք համբարձավ։ Եվ ասկա մեզիկի հիշեցնե, որ մենք ևս այս աշխարհի մեջ դարաբանքի, նեղության, փորձությանց, դժվարությանց հանդիպել է և այդ բոլորին հաղթել է յետք է, որ պիտի կարենանք համբարնալ երկինք, ժառանգել փառքը երկնքին։ Այո, Քրիստոս երկրի վրա նախ դարաբեցավ, հետո մտավ փառքը երկնքին, ժառանգեց փառքը երկնքին, իր աստվածային փառքին մեջ մտավ, նույնն է մեր բարական, մենքալ, իբրև հետևորդները Քրիստոսի, այս կյանքի մեջ դարաբանքներու հանդիպել է յետք միայն երկնքի փառքի ժառանգորդները կռնան դառնալ։ Եկեք հետևաբար սիրելիներ, համբարձման դոնին առիթով հետևինք մեր տիրոջ և պրկչին Հիսուս Քրիստոսի քայլերուն։ Համբերութեամբ դանինք ամեն նեղություն, ամեն ցավ, ամեն զրգանք, ամեն անիրավություն, ամեն հալածանք համբերութեամբ դանինք, ուրախութեամբ դանինք, որպեսի մենք ևս հարության օրը համբարձյալ Աստուծո որդին նման ժառանգենք փառքը երկնքի, աստվածային փառքով երևինք, ինչպես Հովհաննես Առաքյալ ինքս է իր առաջին նամակին երրորդ գլխուն մեջ, և երկենք փառքը փառքի արժանի Աստուծո որդին, Աստուծո փառավոր որդին, փառավորյալ որդին, փառավորող որդին, որուն գվայել է փառքը հիմա ու հավիտյան, ամեն։